Մի քանի փորձերից հետո միայն ընդդիմադիր կանանց հաջողվեց ճեղքել իրավապահների դիմադրությունն ու մոտենալ ոստիկանության շենքին։ Սյուզան Սիմոնյանը շղթայեց մուտքի դուռը, պարկան նրանց սակայն ուժի գործադրմամբ հեռացվեց։ Ձերքը մի թևս երևի կապտացել են սուտ մատնիչների կառույցի պատի տակ, հենց դրանը, ձերքս բոլորեցին։ Հուդայի կողմից Քրիստոսի մատնության օրը Նոր Հայաստան շարժման կանայք խորհրդանշական ակցիա են անում, պնդելով, որ Գևորգ Սաֆարյանը ոստիկան Գեղամ Խաչատրյանի սուտ մատնությամբ է կալանավորված։ Նույն ոստիկանը ժամանակին նաև Շանթ Հարությունյանի դեմ էր ցուցմունք տվել, պնդելով, թե ընդդիմադիրը հարվածել է իրեն։ Կանանց գալուց առաջ արդեն ոստիկանության շենքի մոտ իրավապահները մեծ ուժեր էին կենտրոնացրել։ Ընդդիմադիրները բանտարկյալների հագուստով, ձեռքերին շղթա, երթով մոտեցան քնչական կոմիտեի նախկին շենքին, որտեղ ժամանակին հարցաքնվում էին համախոհները, այդ թվում Գևորգը և Ժիրայր Սեֆիլյանը։ Մեջքով դեպի ազգային անվտանգության շենքը կանայք պարզել էին ոչ Սերժ Սարգսյանի բռնապետությանը գրությամբ պաստառներ։ Սա խորհրդանշում է գնդակահարության պատի տակ, իսկ գնդակահարության պատի տակ խորհրդանիշը հատուկ է հենց բռնապետական երկրին։ Ամանորի գիշերվանից ճաղերի հետևում հայտնված Գևորգ Սաֆարյանի կալանքն ավարտվում է ապրիլի 1-ին, բայց քննիչը միջնորդել է 1.5 ամսով երկարացնել ազատազրկումը։ Փորձում են ինչքան հնարավոր երկարացնել իր ճաղերի հետևում պահելը, մինչև ուր պիտի գնա իրենց այս ոտնձգությունները քաղաքացու նկատմամբ։ Քանի որ հիմա էլ արդեն Գևորգը ճանաչվել է որպես դուժող, ես չեմ հասկանում ինչպիսի աբսուրդ կարող է լինել, թե ինքը դուժող է, ապա գոնե պիտի այդ միջնորդությունը բավարար են, չէ՞, իրեն ազատ արձակելու։ Պարզապես կատարվում է Սերժ Սարգսյանի անմիջական հրամանը, նա հիմնականում աշխատում է մեկուսացնել հենց պայքարողներին, դրա համար են այսօր Շանթը և ընկերները բանտում, դրա համար է այսօր Վալոդիա Ավետիսյանը բանտում, դրա համար է այսօր Հայկ Քյուրեղյանը բանտում։ Կանայք երթով հասան հրապարակ, կառավարության շենքի ճանապարհին դարձյալ ոստիկանական պատեր։ Դուք եք գալիս կպնում, ուրիշ բաներ եք խոսում, անցնով անցեք։ Դուք իրականություն եք, ինձ ազատ տեղաշարժի իրավունքը։ Ես լավ լսում եմ, բամաս խոսեք, լավ լսում եմ։ Դուք իրավունքություն եք։ Մենք քաղաքացին կարելի այստեղով անցնել։ Հարգելին է, դուք ո՞վ եք։ Դուք լրագրող եք, ձեզ պարտավոր չեմ պարզաբանել իմ գործողությունները։ Ի վերջո հաջողելով անցնել կառավարության առջևով, ցուցարարները քաղ բանտարկյալներին ազատ արձակելու պահանջներ հնչեցրին։ Ոստիկանները քայլ առ քայլ ամենուր հետևում էին կանանց, հրապարակում հայտարարելով, թե իբր ակցիան ավարտված է, նրանք տաքսիներով արագ վերադարձան ոստիկանության շենքի մոտ, որտեղ էլ ակցիան ավարտվեց։ Ի տարբերություն նախորդ պիկետների, այս անգամ կանայք բերման չենթարկվեցին, բայց ինչպես ահազանգեցին ցույցից հետո, ոստիկանական մեքենաները հետապնդել էին իրենց մինչև տներ։ Կանանց ճակատն ի դեպ այսօր ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին դիմեց, պահանջելով պատժել մարտի 18-ի քաշքշուկով ուղեկցված երթի ժամանակ իրենց վիրավորած ոստիկանին։ Անընդհատ մեր կողքով անցնելիս ասում էր, որ մենք 4000-անոց կանայք ենք։ Կանանց ճակատը հայտարարում է, որ շարունակելու է բողոքի ակցիաները։